ապրիլի 26-ին Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի ավտոշարասյան կողմից վրայերթ հետևանքով 29-ամյա հղի կնոջ Սոնա Մնացականյանի մահվան ողբերգական դեպքից հետո նրա ամուսինը Աշոտ Վարդանյանը հերթական գրառումն է արել սիրելիի մասին. 3 հոգի հանգստի արարողություններ, 1 շաբաթ առաջ ես չգիտեի թե դա ինչ է, 3 ես նստած էի դագաղի կողքին, մեջը կյանքիս, սերը ու երեխաս։ Նա չափազանց կենտրոնացած էր ուրիշների վրա, ուստի ես պետք է պատմեմ նրա պատմությունը, գոնե մի փոքր մասը։ Մի աղջիկ կար, որին ոչ ոք չէր ճանաչում, ոմանք տեսել են նրան, իսկ ոմանք խոսել են նրա հետ։ Ոմանք նրա ընկերներն էին, իսկ ոմանք հարազատները, բայց նա շատ ավելին էր, քան որևէ մեկը կարող էր պատկերացնել։ Նրա անունը Սոնա էր։ Նա մի պատմություն ուներ, սիրով ու ցավով լի կարճ ողբերգական պատմություն։ Բոլորը պետք է գնային ծննդաբերության ոչ թե թաղման համար, գրել էր Վարդանյանը։ Ես նայեցի նրան 1-2 անգամ, հետո նա մոտեցավ ինձ, սկսվեց պանելային քննարկումը։ Ես բեմում եմ, նա ամբոխի մեջ է։ Ես լռում եմ, նայում եմ նրան։ Երբ միջոցառումն ավարտվում է, նա մեզանից մի քանիսին հրավիրում է ընթրիքի։ Մենք միասին էինք ընդամենը 8 երջանիկ ամիս, դա շատ քիչ էր։ Մեր աղջիկը 7 ամսական էր, նա աշխարհի ամենասպասված և ամենասիրված երեխան էր։ Նա եզակի կլիներ, լավագույնը մեզանից, նույնքան գեղեցիկ և խելացի, որքան մայրիկը։ Սոնան ասաց, որ ես աշխարհի ամենաուժեղ տղամարդն եմ և մեր աղջիկն ինձ նման կլինի։ Ես ուժեղ եմ միայն այն պատճառով, որ նա ինձ հետ էր, գրել է Սոնայի ամուսինը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։